Լրատվական ռադիոն եք դուք լսում կամ դիտում, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մեր եթերում թարմուղեղով հաղորդումն է այսօր առաջին խոսափողի մոտ է տնտեսագետ Կարեն Ադոնցը, երկրորդ խոսափողի մոտ կաշխատի Մոնիկա Մամյանը։ Բարև ձեզ, պարոն Ադոնց, շնորհակալ եմ, որ երկար ժամանակ անց երկար դադարից հետո կրկին մեր տաղավարում եք, տնտեսության հետ կապված հարցերը կուտակվել են, մի քիչ քննարկում ունենանք այդ մասով։ Այսօր տնտեսության կայունացումը մեր առաջնահերթ խնդիրներից մեկն է։ Ինչ քաղաքականություն պիտի է սուղությամբ տանել, եթե բանակի հարցում եւ մյուս այլ հարցերում մենք փորձում ենք օրինակներ վերցնել, այս պետության օրինակը մեզ համար լավ կլինի հարմարեցնել մեր պետությանը, տնտեսության հետ կապված ինչ օրինակ պիտի ունենանք մենք, ինչ մոդելով պիտի լինի մեր տնտեսությունը։ Նախ, եթե խոսում ենք կայունության մասին, մեր տնտեսությունը զարմանալիորեն շատ կայուն է ու կայունել մնալու է, բայց կայունը շատ ցածր մակարդակի վրա ու հեռանկարի առումով կամ բազմաթիվ հարցեր։ Ես վստահ եմ, որ մենք գործնականում զարգացման հեռանկար չունենք։ Ինչ վերաբերվում է, ինչ պետք է փոխվի որ մոդելի հիման վրա, ես կարծում եմ, որ մենք պետք է գնանք արմատական փոփոխությունների։ Խնդիրը կայանում է նրանում, որ մենք հաստացի ունենալով նախկինում արդյունաբերական հասարակություն, որը ավելի դիմադրողական էր, ավելի մասնագիտական էր, ավելի կազմակերպված էր, այսօր մենք ունենք առևտրային սպասարկման ագրարային հասարակություն, որը որևէ շանս չունի զարգացման։ Հետևաբար մեր խնդիրն է, ձևավորելով, կառուցելով նորովի ժամանակակից արդյունաբերություն, ստեղծենք, հակայացնենք այդ արդյունաբերական հասարակությունը, որը կարողանա եւ լուծել անվտանգային խնդիրները եւ զարգացման հեռանկարներ ուրվագծել, որը այսօր ամենագլխավոր կարեւոր խնդիրներից խաթինն է մեր համար։ Ասում եք, արդյունաբերական հասարակություն իրականում դա ի՞նչ է պարունակում, ի՞նչ մոդել է դա։ Արդյունաբերական գիտեք ոնց, արդյունաբերական հասարակություն դա չի նշանակում, որ խոսքը չի գնում, որ դու արդյունաբերական արտադրանք ես արտադրում միայն։ Խնդիրը կայանում է նրանում, որ արդյունաբերական հասարակությունը դա տեխնոլոգիական հասարակություն, ավելի կազմակերպված, ավելի դիմադրողական, մասնագետների ճիշտ տեղաբաշխմամբ։ Այդ տեսեք, մենք որևէ շանս չունեինք այս պատերազմում հաղթանակ տանելու, որովհետև հենց այդ պատճառով, որով այդ ժամանակը ցույց տվեց, պատերազմը ցույց տվեց, որ մենք կազմակերպված չենք։ Հա, չունենք այդ մասնագիտական, այդ դիմադրողականությունը։ Մենք տարել ենք 44 օր պատերազմ ենք տարել, բայց մենք մոռանում ենք, որ առաջի պատերազմում մենք 4 տարի երևի ավել պատերազմի մեջ ենք եղել ու այդ դիմադրողականությունը եղել է, մասնագիտական վերակառուցումը ինչ արագությամբ կատարվել է, հա, որ մենք կարողացել ենք ասենք պլաններ կազմել, հա, որոշակի հաջողություններ ունենալ, դիմադրել, ճիշտ տեղաբաշխել ուժերը։ Այսօր մենք դա չունենք։ Ես ասեմ ձեզ, չունի նաև Ադրբեջանը, չունի նաև արդյունաբերական հասարակություն Վրաստանը, եւ եթե մենք պատերազմ էինք Ադրբեջանի հետ, նույն վիճակներ լինելու։ Հավանական է, որ մենք հաջողություն ունենայինք, ասենք, բայց քանի որ մեր արժեք կանգնած եղել արդյունաբերական երկիրը, փաստորեն էս պատերազմը կազմակերպել ու կառավարվել է Թուրքիայի կողմից։ Այո։ Դրա համար էլ մենք ունեցել ենք անհաջողություն, եւ եթե մենք հետագայում մտադրենք լուծել մեր անվտանգության խնդիրները, հա, կառուցել բանակ եւ հասարակությունը պատրաստել զարգացման ու ամուր լինելուն, ապա մենք պետք է գնանք նոր արդյունաբերական համակարգի ձևավորմանը։ Պարոն Ադոնց, դուք ասացիք, որ մեր տնտեսությունը այսօր կայուն վիճակում է, բայց ցածր կայունության աստիճանի վրա։ Որքան վտանգավոր է, երբ այդ անփոփոխությունը, այսինքն ոչ աչքա, ոչ էլ անկում, անթադ նույն գծի վրա է մեր տնտեսություն, դա ինչ վտանգներ է ենթադրում իրենից։ Մեր տնտեսությունը նույն գծի վրա չի, մեր տնտեսությունը վիճակը գնալով ավելի վատթարանում է, հաշվի առնելով, որ մեր արտաքին պարտավորությունները, պարտքը աճում է ավելի արագ, քան մեր համախառն ներքին արդյունքի ծավալները։ Սա վտանգ արդեն մենք անցել ենք, հա, հանայի 60%-ից ավելին, ու տենդենսը ցույց է տալիս, որ մենք շարունակելու ենք, հա, շարժվել այդ ճանապարհով։ Սա, նախ եւ առաջ
որևէ հեռանեկար մեր առջև չի բացում, այս շինարարությունը միայն, հա, ասենք գյուղատնտեսության աջակցություն, այս խոսքերը եւ այլն, դա որևէ հեռանեկար չի կարող բացել մեր առջև։ Եվ երկրորդը, այո, մեր պարտավորությունները պետական պարտքը մշտապես աճելու են եւ դա բերելու է հետագայում, ասենք, բերելու է խնդիրների, բայց որևէ զարգացման հեռանկար մեր առջև դա չի բացելու։ Մեզ համար զարգացման հեռանկար ապահովելու համար ինչից պիտի սկսել, ինչ պիտի անել առաջնա։ Պետք է կառուցել նոր արդյունաբերություն։ Կադրեր մեզ այս պահին անհրաժեշտ են, արդյոք կադրերի հարցում մենք եւս խնդիր ունենք, այսինքն կրթական համակարգից սկսած տնտեսության մեջ կադրեր պատրաստելու առումով։ Գիտեք, ես առաջարկել եմ ծրագիր կոնկրետ, որը բոլոր այս կոմպոնենտները ներառում է, եւ ես կարծում եմ, որ այդ ծրագրի իրագործման ընթացքում, այո, մենք կարողանանք անցնել այդ ամենադժվար փուլը, հա, կառուցելու փուլը արդյունաբերական համակարգի, բայց այս հարցում մեզ պետք է աջակցի սփյուռքի շուկան որպես հենարան հետագայում զարգացնելու համար տնտեսությունը։ Տեսեք, մենք այսօր խոսում ենք ապաշրջակապակման ճանապարհների մասին եւ այլն, բայց դա որևէ երկրի համար չի բացել արդյունաբերական զարգացման դռները։ Վրաստանը ունի կոմունիկացիա, որևէ խնդիր չունի, չունի նաեւ Ադրբեջանը կոմունիկացիայի խնդիր, բայց կենսամակարդակով, մի շնչին հասնող կենսամակարդակով եւ Վրաստանը, եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը գտնվում են նույն մակարդակի վրա։ Եթե մենք հանենք Ադրբեջանի նաֆտային գազային հատվածը տնտեսությունից, որը կազմում է մոտ 70%, ապա Ադրբեջանը կլինի, ասենք, Տաջիկիստանի, հա, այդ մակարդակի երկրների շարքում կենսամակարդակի առումով։ Մենք այս իրավիճակը, երբ սկսում ենք խոսել այլ կոմունիկացիաների, տրանզիտային հնարավորությունների, այկը բացվիսա, այլ հյուսիս հարավ, արևելք, արևմուտք եւ այլն, սա վստահ եմ, սա ինքնախապել, մենք համոզվելու ենք, որ դա մեզ ոչինչ չի տալու, որևէ մեկին դա ոչինչ չի տվել, հա, նույնը խոսենք Ուկրաինայի մասին, էլի չկան որևէ խնդիրներ տրանսպորտի հետ կապված, շուկաները բաց են, հա, ավելի կան համաձայնություններ եւ այլն, բայց երկիրը չի զարգանում, որտեղ անցնել այդ փուլը, հա, ագրարային երկրից անցնել արդյունաբերական երկիր, այդ բռնել այդ ուղին շատ դժվար խնդիր է, հեշտ խնդիր չի, բայց ասեմ ձեզ, այս երեք երկրների, հա, մեր տարածաշրջանի Վրաստան, Ադրբեջան, Հայաստան, միայն Հայաստանը ունի հնարավորություն բեկումնային զարգացում ունենալու, որովհետև կա սփյուռքի շուկան, որը մենք կարող ենք կապել մեզ եւ հենարան որպես առաջ անցնելու համար։ Բացի դրանից, մենք ունենք այդ գենետիկ հնարավորությունները, մենք ունեցել ենք արդյունաբերություն, ունեցել ենք բարձր տեխնոլոգիայի վրա հիմնված արտադրություններ, որը խոսում են մասին, որ մենք կարող ենք դա անել։ Ես վստահ եմ, որ կարող ենք, ես ծրագիրը պատրաստ եմ։ Մեզ պետք է հասկանալ, որ եթե մենք չբռնենք այդ ճանապարհը, ստեղ փոխելու ամեն ինչը, դարձնելու արդյունաբերական երկիր, ապա ապագա չկա։ Պանա դոնց, ձեր ծրագրից եմ ուզում մի քիչ խոսենք, մեկ տարի եւ ավել է, որ պատերազմից հետո դուք այդ ծրագիրը ներկայացրել եք, եթե չեմ սխալվում, կառավարությանն եք ներկայացրել, բայց դեռևս արձագանք չկա, եթե չեմ սխալվում։ Տեսեք, ես ասեմ ձեզ, այս ծրագիրը նոր չի։ Ընդհանրապես, երբ ես ասում եմ, որ Հայաստանի ներկա վիճակի համար մեղավոր են բոլոր մեր ղեկավարները, ես խոսքը չի գնում ազնավորելու կոնկրետ հարցերի վերաբերյալ, խոսքը գնում է նրա մասին, որ մենք ունենալով արդյունաբերական համակարգ, արդյունաբերական երկիր, մենք ուղղակի քանդեցինք այդ արդյունաբերությունը, վերածեցինք առևտրային ագրարային երկրի Հայաստանը, ու բնական է, որ հասարակությունը նույն ձևով փոխվեց, հա, այսօր մեր նոր սերունդը նման է արտաքինով հին սերունդին, բայց նա արդյունաբերական հասարակություն չի, մտածելաձևով, պատկերացումներով, կազմակերպվածությամբ, դիմադրողականությամբ տարբեր հասարակություններ ունենք մենք, ու դա արվեց այս ընթացքում, հասկանում եք, երբ մենք այն ժամանակ խոսքը գնում է
98 թվականին, հա, իմ մասնագիտացումը Հայաստանի արդյունաբերության ռազմավարական զարգացման հիմնախնդիրներն են։ Սա իմ մասնագիտությունն է։ Հետևաբար այն ժամանակվանից այս ծրագիրը կար ու խնդիրը դրված էր, որ այո, չի կարելի ջարդել արդյունաբերական այս կառուցվածքը, պետք է վերափոխել, բայց պահպանել, հա, արդյունաբերական բնույթի հասարակությունը, այդ խնդիրը դրված է։ Երբևէ, պարոն Ադոնց, ռազմավարություն մշակված եղել է այդ ուղությամբ։ Այո, իհարկե, ոչ միայն եղել է, ծրագիրն է եղել մշակված 99 թվականին, ու այո, խնդիր էր դրվել, իմ վրա էր դրվել այդ խնդիրը, հա, ասենք Վազգեն Սարգսյանը եւ այլն այդ թիմը, որպեսզի այդ ծրագիրը կյանք մտնի, ու դա գլխավոր խնդիրն էր։ Այն պահը, երբ որ մենք ու կոնկրետ մարդիկ հրաժարվեցին այդ գաղափարից, դա եղել է մեր այսօրվա վիճակի հիմնական պատճառը, այդ ակունքները։ Ովքեր հրաժարվեցին այդ գաղափարից? Այն ժամանակվա ղեկավարությունը, սենց ասենք, հա, 2000 թվականին։ Այսօր, եթե անվտանգության հարցին ենք նայում, այդ առումով շատ անհատներ, շատ կազմակերպություններ փորձում են իրենց ուսերին դնել այդ խնդիրը։ Այսինքն, պետության գործոնը մի կողմ դնելով փորձում են մարդիկ անվտանգության հարցը իրենց հնարավորությունների ներածին չափով լուծել։ Տնտեսության առումով արդյոք հնարավոր է, որ այդ տարբերակով ինչ-որ ձև փորձեն նպաստեն տնտեսության զարգացմանը և այդ արդյունաբերական գաղափարների զարգացմանը։ Ես վերջերս խոսել եմ նախկին տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի հետ, ու այդ հարցը եղան, որ կար նախաձեռնություն եւ այլն, ասեմ, ես վստահ եմ, որ դա հնարավոր չի, որովհետեւ հնարավոր չի դա անել մասնավոր հենքի վրա, դա պետք է կազմակերպի, նախաձեռնի այս ծրագիրը, որը առաջարկում եմ կողմից, մանրակրկիտ ինքը մշակված, անհրաժեշտ է, որ նախաձեռնի պետությունը, կոորդինացնի պետությունը, որովհետև խոսքը գնում է հսկայական համակարգ ձևավորելու մասին, որը չի կարող լինել, հա, ասենք առանձին պետությունից առանձին, նա կոորդինացնող, հա, արդյունաբերական համակարգը, դա մյուս համակարգերի հետ օղակներով կապված, այո, նա պետք է կոորդինացնի եւ ամրացնի, ուժեղացնի, զարգացնի, հետեւաբար պետության դերակատարումը շատ կարեւոր է, բայց պետությունը չպետք է մասնակցություն ունենա այդ համակարգի ձևավորմանը, այդ էլ շատ կարևոր։ Դա ինչ է ենթադրում, այսինքն մասնակցություն, այսինքն նա չպետք է ունենա, հա, խոսքը գնում է համայնական կորպորատիվ համակարգ ձևավորելու մասին, խոսքը գնում է արդյունաբերական հսկայական թվով արդյունաբերական գոտիների ձևավորման մասին, հա, կառուցելու եւ այլն, պետությունը չպետք է ունենա մասնաբաժին այս ամեն ինչում, նա պետք է համակարգի, հա, հստակ օրենքով, պայմանագրով եւ այլն։ Մենք բազմաթիվ հարցեր ունենք լուծելու այս ճանապարհին, օրինակ կապիտալի շուկան, մենք պետք է հեշտացնենք, պարզեցնենք այդ համակարգը, որպեսզի հնարավոր լինի ստեղծել համայնական բազմաբաժնետրիական ընկերություն, որի սեփականատերերն են լինելու, հա, ասենք միլիոնավոր հայեր, ու դա ուտոպիա չի, ես ասում եմ, շատերի մոտ այս տպավորություն կա, որ ես խոսում եմ այն հանգանակությունների մասին, համայնական հիմնադրամի, բացարձակ դրանք իրար հետ որևէ կապ չունեն, խոսքը գնում է, այո, տնտեսական միավորի մասին, համախմբող, զարգացնող միավորի մասին, որը պետությունը պետք է նախաձեռնի, հակառակ դեպքում ինքնուրույն այդ համակարգը չի ձևավորվի։ Դուք ասացիք, որ զրույց եք ունեցել, իսկ իրենք ինչպես են պատկերացնում այդ զարգացման ընթացքը։ Գիտեք ոնց, ասեմ ձեզ, երևի լավ չեմ պատկերացնում, դրա համար, որպեսզի լավ պատկերացնեն, ես ինքս ասել եմ, որ ես ինքս կարող եմ համակարգել, ու շատ արագ է։ Այսինքն նկատի ունեմ, ծրագիր ունեն իրենք մշակված, թե ինչպես պիտի առաջ շարժվեն, քայլեր հստակ հերթականությամբ, թե օդում կախված է ամեն ինչ։ Տեսեք, բոլոր ծրագրերը, որոնք այսօր կան, հա, ասենք օրինակ կառավարության արդյունաբերության ռազմավարությունը, ես ասում եմ ձեզ, եկեք դնենք այդ, ասենք, ռազմավարությունը ու քննարկենք, դա անհեռանեկար, հետո հայտարարություններ կան, որոնք ուղղակի որևէ կապ չունեն, ասենք օրինակ 5 տարում դառնա տարածաշրջանի ամենամրցունակ հատանտեսությունը, ոնց, ու չկա որևէ քայլ, որևէ քայլ այս ուղղությամբ, որը առաջարկվում է, որևէ
ու խնդիրները բարձրացված են խնդիրները, բայց չկան քայլերը։ Դե գուցե իրենք պատկերացնում են հենց Թուրքիայի հետ սահմանների բացումը դա կարող է օգնել։ Որովհետև այս պահին միակ ակտիվ գործունեությունը այդ ուղղությամբ է ծավալվում։ Տեսեք, Թուրքիայի այս հարցն էլ շատ կարևոր է, որովհետև սկսում են խորանալ, վերլուծել, թե կվնասվի Հայաստանը կամ չի վնասվի եւ այլն։ Նախ ասեմ ձեզ, որ Թուրքիայի ազգային արժույթը լիրան, հա, 19 թվականին 1 դոլարի նկատմամբ 6 լիրա էր, 20 թվականին 10 լիրա էր, միջինն եմ ես ասում, հա, միջինը, հիմա 13.60 է, սա նշանակում է, որ առաջվա առևտրային հարաբերությունները, ասենք, երբ որ Թուրքիայից ներմուծում էին, ու այսօրվանը տարբեր են, Թուրքիան փաստացի ունի հսկայական գնային առավելություններ ու տեղի ունենալու դեմպինգ։ Դե պատկերացրեք, եղել է 6, հիմա 13-ը։ Արժեզրկվել է լիրան, հա։ Ուրեմն նշանակում է գների առումով հակառակ շատ ավելի էժան գներով վաճառեն Հայաստանում։ Սա մեկ։ Երկրորդը, միջնորդացված չի, հա, Վրաստանով չի գալու, եթե բաց եղավ, ուղղակի օրել է այդ ապրանքը գալու։ Հետևաբար քաղաքականությունը հետևյալն է, եթե դուք ունեք ռազմավարություն, հա, կոնկրետ զարգացման, սպառողական ապրանքների գծով հաշվի առնելով դեմպինգային այս հանգամանքը, հա, մեկ, հաշվի առնելով նաև տրանսպորտային ուղիների այս ավելի մատչելի դառնալը, ու նաև թեկուզ եվրասիական այս տնտեսական միավորումից դուրս լինելը, պետք է լինեն բարձր սահմանել բարձր մաքսատուրք սպառողական ապրանքների նկատմամբ, լայն սպառման ապրանքների նկատմամբ։ Ինչ վերաբերվում է հումքային ապրանքներին, բացի գյուղատնտեսական առանձին տեսակի ապրանքները, որը Հայաստան արտադրում է, նրանց համար պետք է լինի, ասենք, 0 հարկեր, մաքսատուրք եւ այլն, որպեսզի հնարավորություն, այո, արտադրող Հայաստանի արտադրողների համար կարող է բացվել, հա, հումքի այդ բազայի վրա, ավելի մատչելի հումքի վրա հնարավորություն զարգացման։ Այսինքն սա քաղաքականությունն է, որը պետք է հանգիստ, կշռադատված մոտենալ այդ հարցին։ Սահմանները բացվելու են, ու դա բնական ու նորմալ է, եթե սահմանները բաց են։ Այո։ Էսա։ Որոշ ժամանակ պատերազմից հետո արգելք դրվեց ապրանքների ներկրման Թուրքիայից, բայց արգելքը հունվարի 1-ից հանվեց։ Ըստ ցեզ սա որևէ կերպ թուրքական շուկային, Թուրքիային ընդհանրապես վնաս հասցրեց, այսինքն եթե մենք այդ տարբերակով փորձում ենք պարզապես վնասել, չգիտեմ, չօգտվել իրենց ապրանքներից, դա ավելի շատ մեզ է վնասում, թե հենց Թուրքիային է վնասում։ Ես ասում եմ, Թուրքիայի հետ սահմանի բաց լինելով փակ էական չի, հա, հարաբերությունները առևտրան, առևտրային պետք է լինեն տրամաբանված, դու պիտի ունենաս քաղաքականություն։ Ես ասեցի իմ մոտեցումը, այո, լայն սպառման ապրանքների գծով պետք է լինեն բարձր հարկեր, մաքսատուրք։ Ինչ վերաբերվում է հումքային ապրանքներին, պետք է ընդհանրապես, ես ընդհանրապես խոսում եմ ավելացված արժեքի հարկը սահմանին չգանձելու հումքի եւ մեքենասարքավորումների նկատմամբ, պետք է բացառվի Հայաստանում մաքսային սահմանին ավելացված արժեքի հարկով եւ մաքսատուրքով հարկելը, հումքի եւ մեքենասարքավորումների մասին է խոսքը, եթե դու ունես զարգացման նպատակ։ Մի հատ հարց կա, որ կուզենայի քննարկենք։ Վերջին օրերին նշվեց, հայտարարություն տարածվեց, որ Հայաստանում կարտադրվեն փոքր ինքնաթիռներ, սա որքանով է հավանական եւ հեռանկարային մեր արդյունաբերության համար, եւ տնտեսությունը որքան ծանր բեր է իր ուսերին վերցնում նման գործ սկսելով։ Տեսեք, ես խոսել եմ, որպեսզի Հայաստանում զարգանա, ասենք, ռազմարդյունաբերությունը, որպեսզի զարգանա անօթաչու թռչող սարքերի կամ նմանատիպ սարքերի ոլորտը, զարգանա, ինչ ասենք, արդյունավետ, դրա համար մեզ անհրաժեշտ են մի քանի ճյուղեր, որոնք կլինեն բարձր կարգի, հա, ու կկայանան Հայաստանում, դա էլեկտրատեխնիկական ոլորտն է, դա էլեկտրոնիկան ու օպտիկան է, դա նոր նյութերի արտադրությունն է, որը շատ կարևոր է, ու դա ճշգրիտ մեքենաշինությունն է, հա, ոչ մեծ, ճշգրիտ մեքենաշինությունը, որպեսզի դու կարողանաս այս արտադրանքը արտադրես բարձր մակարդակով։
ես չեմ խոսում ՏՏ ոլորտի մասին, որովհետև պայմանները այդ ոլորտների այդ ոլորտի համար կան, հա, նախ համապատասխան։ Այդ իմ նշած ոլորտները պետք է ընդհանրապես 10 տարով ազատվեն հարգերից։ Այդ նշված 5 ոլորտները։ Եթե մենք ձևավորենք այդ նախադրյալները, Հայաստանի տնտեսություն, այո, մենք կարողանանք ունենալ ռազմարդյունաբերություն։ Եթե քանի դեռ չունենք այդ ոլորտները, քանի դեռ մենք չունենք այդ արդյունաբերական կառուցվածքը, խոսել ռազմարդյունաբերության մասին, խոսել, ասենք, սենց ասենք, հա, բանակաշինության մասին, 5-րդ սերնդի կամ ասենք ավելի բարձր կարգի վալեն, ես կարծում եմ, այսինքն սրանք ոչ հեռանկարային քայլեր են։ Եվ տեսլական չկա, քանի դեռ տեսլական։ Ես կարծում եմ ոչ հեռանկարային քայլեր են, բայց կարևոր են, որ ասենք ինչ որ մի հատվածներում ամրապնդեն անվտանգությունը, բայց մենք խոսում ենք ասենք լուրջ հարցերի մասին, հա, առանց հասկանում եք, արդյունաբերությունը պետք է կառուցել։ Ինչ է նշանակում իմ ծրագիրը, իմ ծրագրի իմաստը կայանում է նրանում, որ ձևավորելով որոշակի պահանջարկ դրա հենքի վրա նոր կկարողանանք կառուցել արդյունաբերություն։ Եթե մենք չունենանք այդ պահանջարկը, մենք չենք կարող նստել որոշել, այլ մենք պետք է արտադրենք, այս արտադրանքը, այն արտադրանքը, մենք չունենք շուկաներ, ոնց որ չունի նաև Վրաստանը, չունի Ադրբեջանը, հասկանում եք, օրինակ ես ձեզ ուրիշ բան ասեմ, Թուրքիան էլ շահագրգռված չի, որ Ադրբեջանը լինի արդյունաբերական երկիր, որովհետև դա արդեն ազդեցության հարց է, հեշտ չի դառնալ արդյունաբերական երկիր, դա պետք է կարծես։ Ամենքերբ թույլ չեն տա, ինչպես եւ մեզ հետ հարաբերական։ Ես չգիտեմ, թույլ կտան, թե թույլ չեն տա, բայց նորից եմ ասում, այդ երկրները այսօրվա դրությամբ իմ կարծիքով հեռանկար չունեն։ Հայաստանը ունի այդ հեռանկարը, հլը դեռ ունի, բայց չի օգտվում։ Պանադոնց, իսկ տնտեսության համար ամենաքիչը քանի տարվա կտրվածքով պիտի ծրագիր կազմվի։ Նու կոնկրետ իմ առաջարկած տարբերակ, ընդհանուր առմամբ դա խոսքը գնում է 15 տարվա մասին, բայց հիմնական կառուցվածքը պետք է ձևավորել մոտ 2 տարվա ընթացքում, որի արդեն պարզ կլինի, հա, ոնց է զարգանում երկրի տնտեսությունը, ինչ արագությամբ ենք մենք կառուցում։ Բայց ես վստահ եմ, որ եթե այս քաղաքականությունը սկսեց կյանք մտնել, մենք շատ արագ ենք հասկանալու, թե ինչի մասին է խոսքը, ասենք ինչ ենք մենք անում, ու դա շատ արագ է ընկալվելու հասարակության կողմից, որովհետև անմիջապես սկսվելու են այդ գործընթացները, հասկանում եք, մարդ, դու չէ, երբ խոսում ենք ծրագրի մասին, ծրագրի սուբյեկտները, իրագործողները, մեր հասարակությունը, հա, Սփյուռքն է եւ այլն, նրանք պետք է շահագրգռված լինեն այս գործընթացում, այո, նրանք շահագրգռված են լինելու եւ մասնակից են լինելու։ Հիմա ինչ արագություն, կապ կա Սփյուռքի հետ այս պահին այդ ուղղությամբ աշխատանք տարվում է, դուք տեսնում եք, ինչ արագությամբ, որտեղ դա կընկալվի, հա, երբ որ գործընթացները սկսվեն, ներկայացվի, քննարկումները լինի, անմիջապես հասկանալի է լինելու ծրագիրը, հակառակ դեպքում դա չի իրագործվի։ Ինչ արագությամբ կգնա այդ պրոցեսը, այդ արագությամբ մենք սկսենք ձևավորել այդ նոր կառուցվածքը։ Ես կարծում եմ, որ շատ արագ մենք կհասկանանք, թե ինչ նոր հնարավորություններ են բացվում երկրի համար։ Եթերին մի քանի րոպե մնացել, վերջին հարցն եմ ուզում տալ, գնաճի հետ կապված, այս պահին գնաճ նկատվում է ոչ միայն Հայաստանում, այլ մի քանի տարբեր այլ երկրներում էլ, կա պատճառը որն է, որ այս պահին այդ գնաճի տեմպերը անթաց զարգանում է, խնդիրը որն է, ինչի հետ է կապված դա։ Գնաճը ունի արտաքին աղբյուր, քանի որ այս համավարակի հետ կապված հսկայական գումարներ են ներմուծվել տնտեսություն, հա, դրանով է պայմանավորված գնաճը, նաև գնաճը պայմանավորված երկրորդ էտապը, դա Չինաստանից կոնտեյներների գնի, հա, գինը հասավ $12,000 մեկ կոնտեյների Չինաստանից Եվրոպա, հետևաբար աճեցին այս հենքի վրա, աճեցին, հա, ֆոնի վրա գները։ Ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստանին, Հայաստանը չունի ներքին ասենք խթանիչներ գնաճի, բայց ես կարծում եմ, որ տեսեք, ստեղ էլ տարբերություն կա, օրինակ ասենք Թուրքիան փոխեց քաղաքականությունը, նա հստակ իրականացնում է ռազմավարություն, եթե հաջողություն ունենա, ասենք մեծ զարգացում կունենա, խոսքը գնում է նրա մասին, որ
կենտրոնական բանկը Թուրքիայի ոչ թե զսպում աներդրումները բարձրացնելով տոկոսադրույքները, ոնց որ մեր մոտ, ոնց որ մնացած երկրներում եւ այլն, այլ հակառակը, որը ենթադրում եմ, ես կարծում եմ, որ հնարավոր է, որ բերի մեծ զարգացման։ Բայց ասենք, տեսեք, Հայաստանի համար այս կենտրոնական բանկը բարձրացրեց հիմնական տոկոսադրույքը, նպատակը կարծես թե գնաճի կարգավորումն էր եւ այլն, բայց ես կարծում եմ, որ այդ տոկոսադրույքը էական որևէ ազդեցություն չունի Հայաստանում համակրոտնտեսական առումով գների զսպման վրա։ Նա այդ գործիքը այս փոքր շուկայում, այս շրջանառությամբ որևէ էական նշանակություն չունի։ Երևի դա ուղղակի ցուցադրական բան էր, որ մենք էլ ենք շարժվում այս ուղությամբ, բայց հենց վատը նա է, որ մենք չունենք քաղաքականություն ու կենտրոնական բանկի մակրոտնտեսական քաղաքականությունը կտրված է ընդհանուր կառուցվածքային, հա, ասենք ֆիսկալ պետության քաղաքականությունը, ու դա պետությունը չունի քաղաքականություն։ Իրականում դա այդ գնաճը կարգավորում է կենտրոնական բանկը իր ինչ որ շարժումներով եւ այլն, հա, ասենք, բայց գործնականում որևէ ազդեցություն չի կարող ունենալ արտաքին ներմուծվող գնաճի վրա։ Բայց հեռանկարի առումով ես կարծում եմ, որ արդեն այդ հիմնական ալիքները թուլացել են ու հետագայում աստիճանաբար կհավասարակշռվի, այնց մեծ խնդիր չի լինի գնաճի կապ։ Շնորհակալ եմ շաձրույցի համար։ Լրատվական ռադիոն եք դուք լսում կամ դիտում, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, թարմուղեղով ներ մեր եթերում այսօր իմ հյուրն էր տնտեսագետ Կարեն Ադոնցը։